Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր ես խոստացածի համաձայն շարունակում եմ զրույցների շարքը, նվիրված մեր հասարակությանը հուզող արդիական խնդիրներին։ Ես իհարկե գիտեմ, որ այս տեսանյութերը, այս ուղիղ եթերները առավելապես դիտում են իմ ընկերները, բարեկամները, համախոհները Facebook-ում կամ դրանից դուրս, բայց ես մի խնդրանք ունեմ, որ հնարավորության դեպքում հատկապես այս թեման, որ այսօր ուզում եմ ներկայացնել, տարածեն Facebook-ի այն հարթություններին, որտեղ որ մարդիկ են, ովքեր դեռևս պաշտպանում են Նիկոլ Փաշինյանին և նրա իշխանության, այսինքն այս խոսքի հիմնական հասցեատերը նրանք են, որպեսզի մենք փորձենք այդ անօգնական, այդ խեղճ, այդ հիվանդ վիճակում գտնվող մարդկանց ինչ-որ բանով օգտակար լինել, նաև իրենց այդ վիճակից դուրս բերելու և դուրս հանելու մասին։ Որն է այսօրվա թեման։ Այսօրվա թեման նախկիններն են և ներկաները, որովհետև այս մասին խոսալուց, հիմա որ խոսում ես, անդադ ասում են, նախկինների ժամանակ սենց էր, նախկինները սենց արեցին, մենք չենք ուզում, որ նախկինները գան, հիմա էլ, չէ, այսինքն երբ որ խոսակցություն է գնում, որ Նիկոլ Փաշինյանին պետք է իշխանությունից վռնդել երկիրը փրկելու համար, շատերն ասում են, իսկ ինչի նրան իշխանությունից հեռացնենք, լավ, հասկանում ենք, որ նա վատ է կառավարում, թյուրիմացություն է, փորձանք է, պետք է հեռացնել, բայց որ հեռացնենք, նախկինները կգան։ Ես ուզում եմ իմանալ, էլ այդ նախկինները ով են, ովքեր են նրանք։ Արդյոք այդ նախկինները չեն հիմիկվա իշխանությունները։ Որ թվից է սկսում այդ նախկինների դասակարգումը։ Անձնապես ովքեր են այդ նախկինները։ Նախկինները մարդիկ են, թե երևույթներ են, թե մարդիկ են, ովքեր կրում են երևույթներ։ Ես սա եմ ուզում հասկանալ, որովհետև ասել օրինակ նախկինում այս անդադ ասում են, չէ, 30 տարի այդ շտամպերը մտածել են, դաջում են մարդկանց գիտակցության մեջ, այդ 30 տարի, վերջում ասում են, 30 տարի, նախկին 30 տարի, նախկինները, ովքեր են այդ նախկին, այդ 30 տարվա մեջ մենք միայն անհաջողություններ ենք ունեցել, իհարկե ոչ, 30 տարվա ընթացքում եղել են մեծ ձեռբերումներ, ի վերջո մեր պետականությունը շրջանում է կայացել, մեր ռազմական հաջողությունները շրջանում են տեղի ունեցել, դրանք ձեռբերումներ են, չէ՞, ուղղակի եկել է մի հատ անվաստակի մեկը, մի հատ սրիկա բեզդելնիկ, որը 30 տարվա ողջ ընթացքում մի հատ հավելյալ արժեք, մի հատ բարիք չի ստեղծել, ոչ մի իմաստով մասնակից չի եղել մեր պետության շենացման զարգացման գործին, խոսքը վերաբերում է այսօրվա վարչապետ Նիկոլ Փաշինյանին, ոչ մի բարիք չի ստեղծել, ոչ մի օգտակար բան, ոչ հասարակության ընդհանրապես, ոչ էլ մի մարդու առանձին վերցրած մասնավորապես, նա չի կարողացել անի, ու եկել է բոլորի ստեղծած վաստակը ջուրն է գցում, արժեզրկում է, փչացնում է, ու դրան էլ ձևակերպումներ է տվել, նախկիններ, ու ի՞նչ նա հետաքրքիր, որ նայում ես, հասկանում ես, ասում ես, ես լավ ես, որ թվից հասկսում այդ նախկին, ասեք որ կոմունիստները նախկին են, թե նախկին չեն, 18-ից 20 թվի իշխանությունները նախկին են, թե նախկին չեն, ու նստացումա, որ ինչքան լավ բան կա մեր հասարակության մեջ, պետք է վերագրել սրանց, իհարկե արդեն ցավոք սրտի լավ բան այլևս չկա, եթե ինչ-որ մի վատ բան կա, ապա նախկիններին, ես իհարկե հեռու եմ մտքից, որ ես 30 տարվա ընթացքում մենք չենք ունեցել թերություններ, բացթողումներ, նույնիսկ անթույլատրելի երևույթներ մեր հասարակության մեջ, որ ոչ մի կերպ որևէ մի գիտակից մարդ դրան չէր կարող հաշտվել, բայց ոնց կարելի է ամեն ինչը վատ ձևով ներկայացնել և բարդել նախկին, եթե վերացական նախկինների վրա։ Ես օրինակ տենց եմ հասկանում, նախկինում եթե եղել է մի բան, որ պետք է փոփոխությունների ենթարկվեր, բարեփոխվեր, դա մի գուցե ժողովրդավարության պակասներ, դա դրանից էր, որ իշխանությունների ղեկին գտնվող մարդիկ վերարտադրվում էին իշխանության մեջ, նվազագույնի էր հասցված ընդդիմության իշխանության գալու հավանականությունը,
նախկինի ժամանակաշրջանի որոշակի իմաստով թերություն կայել էր համարել անարդարությունը, հովանավորչությունը պետական կառավարման համակարգում, կոռուպցիան, միջոցների ոչ արդյունավետ օգտագործումը, հովանավորչությունը բիզնեսում, մոնոպոլիաների առաջացումը, մի քանի գործարարների նաև իշխանության համակարգի հետ սերտաճումը, օլիգարխիայի առաջացումը, սրանք եղել են։ Բայց դրանցից ո՞ր մեկը չկա։ Այսինքն, եթե նախկինը երևույթների իմաստով ընկալենք, սրանք նախկին բացասական երևույթներն էին, բայց դրանցից հիմա ո՞ր մեկը չկա։ Հիմա Հայաստանում կա ժողովրդավարություն։ Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարման շրջանում Հայաստանում տեղի ունեցել երկու համապետական ընտրություն։ Երկուսն էլ արտահերթ, երկուսում էլ ինքը հաղթել է ընտրություններում, ընդ որում ունենալով բացարձակ մեծամասնություն պարլամենտում։ Եթե նախկինում պարլամենտում առնվազն 5 քաղաքական ուժ էին հաղթահարում նվազագույն շեմը, ապա իր պաշտոնավարման շրջանում 3-ը կամ 2-ը, վերջին ընտրություններում ընդամենը օրենքի սահմանված շեմը 2 քաղաքական ուժ է հաղթահարել։ Պատիվ ունեմ Դաշինք ուղակի օրենքի են տրամաբանության բայկի խորհրդարան, որ առնվազն 3 քաղաքական ուժ պիտի լինի։ Այսինքն նրա իշխանության օրոք Հայաստանում որևէ քաղաքական ուժ իշխանության գալու որևէ հնարավորություն չունի։ Իդեպ այդ երկու ընտրություններն էլ Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարման շրջանում կազմակերպել է մի կենտրոնական ընտրական հանձնաժողով, որի նախագահը Տիգրան Մուկուչյանն է։ Այսինքն է նույն Տիգրան Մուկուչյանը, որը բոլոր ժամանակներում կազմակերպել է ընտրությունները, որտեղ իշխանությունները հաղթել են ընտրություններում։ Հիմա ես ուզում իմանամ, ընտրական համակարգում ինչ որ բան է փոխվել, նախկինները չեն, այսինքն Տիգրան Մուկուչյանը հիմա նախկին չի, ո՞ց է դենց լինում։ Տիգրան Մուկուչյանը նախկին է եւ աշխատում է նախկինի տրամաբանությամբ։ Եվ եթե այդ ընտրությունների արդյունքները բողոքարկվում են սահմանադրական դատարանում, ընդ որում վերջին ընտրությունները աննախադեպ թվով քաղաքական ուժերի կողմից, ընտրությունների մասնակցող 4 քաղաքական ուժ բողոքարկել է ընտրությունների արդյունքները սահմանադրական դատարանում, նախկինում ի՞նչ էր տեղի ունենում։ Սահմանադրական դատարանը անփոփոխ էր թողնում կենտրոնական ընտրական հանձնաժողովի Տիգրան Մուկուչյանի կայացրած որոշումը։ Հիմա ինչ ա եղել։ Սահմանադրական դատարանը անփոփոխ ա թողել Տիգրան Մուկուչյանի կայացրած որոշումը։ Նախկին չի, այսինքն ես նախկինների տրամաբանության մեջ չես ամեն ինչը տեղավորվում։ Գանք անարդարություն, հովանավորչություն պետական կառավարման համակարգում։ Այսօր նայեք ո՞ւմ ա նշանակում Նիկոլ Փաշինյանը մարզպետներ, նախարարներ, ովքեր են ընդգրկված նրա խմբակցության կազմում։ Միայն յուրայիններ, ընտանիքի անդամներ, անձնական ընկերներ, այսինքն նախկինում երբևէ եղել է նման բան, որ հորը մարզպետի պաշտոնից հանեն, դրա փոխարեն մարզպետ նշանակեն որդուն։ Ընդ որում հերն է լինի ռազը։ Այսինքն ինքը կոչվում է ռազ։ Տենց են իրանը, իրան երևի ազգանունով կամ ամբողջական անունով իր ամբողջ կյանքի ընթացքում շատ քիչ մարդ է դիմել։ Եվ ինքն էլ օլիգարխ, ասենք երասի գինու գործարանի տերը, նրա երասի գինու գործարանի տերը նշանակվել է մարզպետ, դրանից հետո իրան հանել են, նշանակել են իր տղուն։ Հիմա սա պետական կառավարման համակարգում հովանավորչություն է թե չէ։ Ասենք եւ որ Հայաստանի մարզկենտրոններից մեկի Իջևանի քաղաքապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը նշանակում է իր քավորին, 2 տարի շարունակ այդ համայնքում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ տեղի չեն ունենում, հետո այդ իր քավորին նշանակում է Տաուշի մարզպետ, այդ մարզպետի եղբայրն էլ ազգային ժողովի падգամավորը այն հանձնաժողովի, որը զբաղվում է տարածքային կառավարման եւ տեղական ինքնակառավարման խնդիրներով։ Ասենք այդ կարգի հովանավորչություն նախկինում երբևէ եղել է, քան որ հիմա է։ Կամ կոռուպցիա հանրային ոլորտում, ես սրան նմյա շատ չեմ անդրադառնա, որովհետև իմ ապագա զրույցներից մեկի թեման հենց լինելու է կոռուպցիան Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք։ Ես ձեզ կներկայացնեմ կոնկրետ փաստերով, թե ինչ զանգվածային թալան է իրականացվում պետական կառավարման համակարգում։ Հիմա նախկինի բարքերը վերացել են, կամ հովանավորչությունը բիզնեսում, չէ՞, ինչ ենք ասում, ասում ենք մոնոպոլիաներ են, գործարանները դառնում են ազգային ժողովի падգամավորներ, նրանք վերահսկում են կոնկրետ բիզնեսի ոլորտներ, շաքարի ներմուծումով էլ ոչ մեկը չի կարող զբաղվի, բացի մի հոգուց,
Բոլոր ոլորտները բաշխած են իրար մեջ, բիզնեսը բաշխած է եւ վերահսկվում է։ Հիմա տես, չի՞։ 2018 թվից հետո Հայաստանում մի ապրանքային շուկայում սուբյեկտների փոփոխություն կամ նրանց շուկայում մասնաբաժնի փոփոխություն տեղի ունեցել է թե ոչ։ Որ ոլորտն է, որ ժամանակին եղել է մոնոպոլիա, հիմա եղել է մրցակցային։ Ես խնդրում եմ, թե ցանկացած բանական մարդ հիմա ասի, թե որ բիզնեսմենի կյանքում ինչ փոփոխություն է տեղ ունեցել, թե ոչ մեզ շատ հայտնի բիզնեսմենների եւ օլիգարխների։ Ասենք օրինակ, երբ որ Գագիկ Ծառուկյանը նախկինում падգամավոր էր 2018 թվին, որ արտահերտ ընտրություններ եղան, ինքը չընտրվեց նորից падգամավոր։ Թե ինքը այդ ժամանակ արդեն չդարձավ օլիգարխ, վերացավ։ Խաչատուր Սուքյասյանը, որ հիմա ազգային ժողովի падգամավոր է, ինքը օլիգարխ չի, ինքը բիզնեսմեն չի, դե դարելա բժիշկ այս ընթացքում կամ ուսուցիչ։ Բայ ի՞նչա, որ օլիգարխ չի։ Բայ ինչքան ավելացել իրա բիզնեսները, նրա հարստությունը իրա падգամավոր դառնալուց հետո։ Բայ նա նախկին, չի՞։ Երբ ում ուզում են, ասում են նախկին, երբ ում ուզում են, ասում են նոր։ Ընդ որում նույն մարդը կարա մի քանի անգամ այդ դերակատարությունների մեջ փոփոխվի։ Այսինքն, օրինակ կարա Դավիթ Տոնոյանը իշխանապողությունից հետո լինի բան նոր, այսինքն նոր իշխանության կարկառուն ներկայացուցիչ։ Ու որոշ ժամանակ հետո ինքը դառնա նախկին։ Ու այն աստիճանի նախկին, որ ինքը նույնիսկ բանտում հայտնվի։ Ու դες ցանկացած մեկը, այսինքն ցանկացած պահի, որին ուզում են գովում են, որին ուզում են քննադատում են։ Ու դա տեղի անենում ռոպեների ընթացքում։ Կարա գնա էլի հետ գա ինչ-որ մեկը, կախված իրա դիրքորոշումից, այսինքն Նիկոլի եւ նրա թիմակիցների տրամաբանությամբ նախկիններ են նրանք, ովքեր քննադատում են Նիկոլ Փաշինյանին, իսկ նոր են նրանք, ովքեր գլուխը կախ կատարում են նրա հանձնարարությունները կամ մասն են կազմում նրա անձավոր իշխանության։ Հիմա տեսեք, օրինակ 2018 թվականին, երբ որ Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության գլուխ, վարչապետ, ովքեր էին ընդգրկված մեր երկրի առանցքային պաշտոններում, այսինքն ուժային ոլորտում, պաշտպանական ոլորտում, ազգային, ուրեմն, անվտանգության խորհրդի կազմում եւ ֆինանսական ոլորտում ու իրավական ոլորտում։ Օրինակ, մյա ըստ մոտս գրել եմ, էլի։ Ուժային բլոկը Արթուր Վանեցյան, մինչև հեղափոխությունը եղել է եւ ազգային անվտանգության ծառայության Երևան քաղաքի վարչության պետի տեղակալ, Դավիթ Տոնոյան, որը նշանակվել է պաշտպանության նախարար, մինչև այդ եղել է պաշտպանության նախարարի առաջին տեղակալ, իսկ դրանից հետո արտակարգ իրավիճակների նախարար, Ֆելիքս Ցոլակյան, ազգային անվտանգության ծառայության պետի տեղակալ, Ռոբերտ Քոչյանի պաշտոնավարման շրջանում նախագահի վերահսկողական ծառայության պետ, հարկային պետական կոմիտեի ղեկավար, Սերժ Սարգսյանի պաշտոնավարման շրջանում Շիրակի մարզպետ, հետո հանրապետական կուսակցության խմբակցությունով ազգային ժողովի падգամավոր։ Հիմա ես ուզում եմ իմանալ, Ֆելիքս Ցոլակյանը, երբ որ հանրապետական կուսակցության որոշումից դուրս որոշում կայացրեց, էլ ինքը նախքին, չի՞, այդ իր ամբողջ կենսագրությունը վերացել է, թե ինքը նախկինում լավն է եղել։ Բայց որ նախկինում լավերը եղել են, նախկիների մասին այն լավը խոսելուց, այն լավերին ինչի ոչ մեկը չի հիշում, թե միայն վատերին պետք է հիշել։ Չէ՞ որ վատերի ամենավատ բաները հիմիկվաններն են անում։ Օնիկ Գասպարյան, այդ Օնիկ Գասպարյանը երկնքից է, ի՞նչ է, ճիշտ է, Իջևանից է, ի՞նչ է, բայց Օնիկ Գասպարյանը եղել է բանակային կորպուսի հրամանատար, զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ։ Օնիկ Գասպարյանի Նիկոլ Փաշինյանը նշանակել է զինված ուժերի գլխավոր շտաբի պետ, հետո միասին պատերազմը տանուլ են տվել, Օնիկին սարքել է քաղության նոխաս, հիմա անե շպրտել է դուրս։ Մեզ առաջիկա օրերին կտանի կնստացնի բանտ, որովհետև Օնիկ Գասպարյանը ինքը որպես զինված ուժերի գլխավոր շտաբի պետ իր պարտականությունը չի կատարել, ոչ մարտական գործողությունների ժամանակ, ոչ էլ դրանից հետո։ Արթուր Դավթյան, մեր հիմիկվա գլխավոր դատախազը, էդի նախքին, չի՞, Սերժ Սարգսյանը չէր Արթուր Դավթյանի նշանակել Երևան քաղաքի դատախազ, հետո հանրապետության գլխավոր դատախազ։ Զորապ Մնացականյան, արտաքին գործերի նախարարը,
Արայվազյան հետո նշանակվեց արտաքին գործերի նախարար։ Սրանք նախկինները չէին։ Ատոմ Ջանջուղազյան, Նիկոլ Փաշինյանի կառավարությունը ֆինանսների նախարարներ, հիմա էլ նշանակել է հաշվեքննիչ պալատի նախագահ։ Ատոմ Ջանջուղազյանը, երբ որ ես 99 թվականին, 2000 թվականին կառավարությունում էի աշխատում, կառավարության աշխատակազմում, այդ ժամանակներից ֆինանսների նախարարի տեղակալ գլխավոր գանձապետն էր։ Մինչև Նիկոլ Փաշինյանի կողմից ֆինանսների նախարար նշանակելը, նա իր ամբողջ այդ կյանքը անցկացրել է որպես նախկին բոլոր իշխանությունների, Ռոբերտ Քոչյանի կառավարությունից սկսած մինչև Սերժ Սարգսյանի պաշտոնավարման ամբողջ ժամանակաշրջանը ֆինանսների նախարարի տեղակալ գլխավոր գանձապետ։ Այդ Ատոմ Ջանջուղազյանը ո՞նց է դառնում նոր։ Արթուր Ջավադյան, կենտրոնական բանկի նախագահ։ Հետո ծառայեց Նիկոլ Փաշինյանը, հիմա նշանակվել է հատուկ հանձնարարություններով դեսպան։ Ես ուզում եմ իմանալ այդ կենտրոնական բանկի նախագահի պաշտոնը թողնելուց հետո այդ հատուկ հանձնարարություններով դեսպանը մի հատ հատուկ հանձնարարություն իր կյանքում կատարել է թե չէ։ Իմ կարծիքով դժվար կատարած լինել, որովհետև եթե կատարած լիներ, մի լրատվական կայք է գրել, որ հատուկ հանձնարարություններով դեսպանը գնացել է այսինչ երկիր գործուղման կամ հանդիպել է մի ուրիշ դեսպանի հետ կամ չգիտեմ ունեցել է նման հայտարարություն, նման հանդիպում, դες բան չի եղել։ Հենց այնպես թոշակ է ստանում Նիկոլ Փաշինյանին իշխանապողությունից հետո մատուցած ֆինանսական ծառայությունների համար։ Իշտե ինչ ծառայություններ ա ելե, եւ որ Նիկոլ Փաշինյան իշխանությունից վրընդենք, այն ժամանակ կիմանանք թե ինչ ա եղել։ Կամ ասեք օրինակ Արայիկ Հարությունյանը, որը այսօր նստած է Նիկոլ Փաշինյանի կողքը Հայաստան Համահայկական Հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի 31-րդ հերթական նիստի ժամանակ։ Այդ Արայիկ Հարությունյանը Նիկոլ Փաշինյանի հովանավորյալ Արցախը միասին ճշտամուն հանձնող հանցախմբի կարկառուն ներկայացուցիչ։ Էդի նորա Արայիկ Հարությունյանը ծնվել է 1973 թվականի, խոսքը Արցախի նախագահի մասին է, նախագահ կոչվածի ավելի շուտ։ Ծնվել է 1973 թվականին, դոլարով միլիոնատեր է, կեսագրությունը նայում ես, աշխատել է մենակ պետական ոլորտում։ Ես ուզում եմ իմանալ Արցախում միայն պետական ոլորտում աշխատած մարդը ո՞նց է դառել դոլարով միլիոնատեր, որը եղել է Արցախի վարչապետ, հետո սահմանադրական փոփոխություններից հետո Արցախի պետական նախարար, այսինքն էլի վարչապետի ֆունկցիաներ կատարող պաշտոնյա, ամբողջ Արցախի հայությունը, աշխարհի հայությունը, հենց էս Հայաստան Համահայկական Հիմնադրամով գումարներ ենք հանգանակել, փող ենք տվել 10 դոլարով, 50 դոլարով, 1000 դոլարով, որ Արցախին օգնենք։ Արցախում այդ փողը ծախսող Արայիկ Հարությունյանը դարրել է դոլարով միլիոնատեր։ Նախկին իշխանությունների օրոք եղել է Արցախում վարչապետ։ Հիմա եկել է նստել է Նիկոլ Փաշինյանի կողքը որպես նոր, հա։ Հիմա մարդիկ անհանգստանում եք, որ հանկարծ կարող է իշխանապողությունը լինի, նախկինները գա։ Այդ նախկինները չեն հիմա իշխանության։ Շարունակեմ թվարկել նախկինները, հեսա հետ թվարկեմ։ Ասենք օրինակ նախկինում Արցախի հերոս գեներալ լեյտենանտ Մավել Գրիգորյանը երկրապահի նախագահն էր, ազգային ժողովի պատգամավոր էր, իր տղան Էշմիածնի քաղաքապետն էր, ինքը ուներ գազի կալոնկա եւ այլն։ Եկավ հեղափոխություն, տեղի ունեցավ ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխություն, որ ազատվենք այդ նախկին արատավոր երևույթներից եւ մարդկանցից, ու Մանվել Գրիգորյանին փոխարինեց Սասուն Միքայելյանը։ Սասուն Միքայելյանը դարձավ ԵԿՄ նախագահ, ազգային ժողովի պատգամավոր, եթե Մանվել Գրիգորյանի տղան Էշմիածնի քաղաքապետներ, ապա Սասուն Միքայելյանի տղան դարավ Հրազդանի քաղաքապետ, նույն գազի կալոնկան, նույն ջիպը, նույն բեղերը, նույն անգրագիտությունը, ամեն ինչը նույնն է։ Բայց ինչը փոխվավ։ Ինչը փոխվավ։ Ուղղակի ասեմ, գեներալ Մանվել Գրիգորյանի վաստակը մեծ էր, շատ ավելի Արցախյան պատերազմում, հայրենիքի ազատագրման գործում, Սասուն Միքայելյանին շատ ավելի համեստ։ Ինչա, դեմոկրատական փոփոխություն եղավ, հայ Մանվել Գրիգորյանին փոխարինեց Սասուն Միքայելյանի դեպքում, հետո նաև իր քրոջ ամուսինը, եթե չեմ սխալվում, դարձավ Կոտայքի մարզպետ, իր աղջիկն էլ դրա խորհրդական։ Էսա փոփոխություն, Սասուն Միքայելյանն էլ նորա, հա։ Ես հիշում եմ, երբ որ 2008 թվականին հանրապետական կուսակցության արտահերթ համագումարում Սերժ Սարգսյանը առաջադրվեց Հանրապետության նախագահի թեկնածու, խոսքը նույն 2008 թվականի մասին է, որ հենց այդ նույն ժամանակ Սասուն Միքայելյանը
Գնաց միացավ Լևոն Տեր-Պետրոսյանին այդ մարտի 1-ի իրադարձություններից առաջ։ Հանրապետական կուսակցության համագումարում ընդամենը 3 ելույթ ա եղել Սերժ Սարգսյանի տեխնատությունը պաշտպանող։ Դրանցից մեկը եղել ա Սասուն Միքայելյանը որպես Սերժ Սարգսյանի մարտական ընկեր եւ երկրապահ կամավորական միության վարչության անդամ։ Բանա փոխվե, հա։ Նախկինները հիմա չկան, բայց Սասուն Միքայելյանը որ նախկին չի, բա ինչ ա։ Ես ուզում եմ հասկանամ, ասենք այդ որ հիմա իրանք գնում են Վազգեն Սարգսյանի գերեզմանին ծաղիկ են դնում, Վազգեն Սարգսյանի արձաններին ծաղիկ են դնում, Վազգեն Սարգսյանի հիշատակի առաջ գլուխ են խոնարհում, հենց ինքը Նիկոլ Փաշինյանն ամեն տեղ։ Բայց ուզում եմ իմանալ, էլ ասեք Վազգեն Սարգսյանը նախկինն է, թե նախկին չի։ Իմ հիշելով, իմ իմանալով Վազգեն Սարգսյանը հանրապետական կուսակցության ամենաառասկային գործիչներից մեկն է, հանրապետական կուսակցության բոլոր գրասենյակներում Կուսակցության երևելի գործիչների նկարների շարքում 3 նկար է կախված։ Կուսակցության հիմնադիր Աշոտ Նավասարդյանի, հետո Վազգեն Սարգսյանի եւ Անդրանիկ Մարգարյանի։ Հիմա Վազգեն Սարգսյանը ինքը նախկին է, թե նախկին չի։ Բայց ո՞նց է լավ, որ Վազգեն Սարգսյանի հերոսությունները նախկինների արածը չեն։ Թերությունների մասին ժամանակի որ արել է, ոչ մեկը չի խոսում, գլուխ են խոնարհում։ Կամ ասենք ես ուզում եմ իմանալ, ասենք Վազգեն Սարգսյանի եղբայրը։ Խոսքը Արամ Սարգսյանի մասին է։ Ինքը նախկին է, թե նախկին չի։ Հոկտեմբերի 27-ից հետո ինքը նշանակվել է Հայաստանի վարչապետ։ Իսկ մինչև վարչապետ նշանակվելը եղել է Արարատի ցեմենտի այդ գործարանի տնօրեն։ Մրցույթով է եղել, ասիկա նախկինում Բան այլ է, ինքը հիմա որ ասես կոռուպցիայից է խոսում, նախկին իշխանությունների թերություններից է խոսում, չգիտեմ, նախկիների դեմ է պայքարում իր արևին։ Ինքը այդ Արարատի ցեմենտի գործարանի տնօրեն որ եղել է, մրցույթով է եղել, այսինքն մրցույթ են հայտարարել, ինքը CV-ն ուղարկել է, գնացել է հարցազրույցի ու որոշում են կայացել, որ մրցույթում ինքն է հաղթել, տենց է դառել ինքը ցեմենտի գործարանի տնօրեն։ Այդտենց այն կցեմենտի գործանը մասնավորեցրել, հետո մի քանի միլիոն դոլարով ծախել նույն Ծառուկյան Գագիկին կամ Աբրամյան Հովիկին։ Հիմա ցրանք նախկիների մասին մենք չենք խոսում, բայց հիմա ո՞նց է որ Արամ Սարգսյանը հիմիկվա իշխանության ֆունկցիոնալ մասա կազմում, այսինքն ամեն օր Նիկոլ Փաշինյանի կողնա իր արտախորհրդարանական ուժով ըստ էության ամեն ինչով աջակցունա։ Այսինքն եթե իմ աջակցունա ցուցաբերել, ուրեմն նախկին չի, անկախ դրանից ինքը ինչ կենսագրություն ունի, ինչ դեր ունեցել։ Նախկին չի, այ երբ որ պահին սկսի քննադատել Նիկոլ Փաշինյանը, այդ ժամանակ կլինի նախկին, հիշեն այդ իր ցեմենտի գործանի ամբողջ պատմությունները եւ այլն, կտանենք դատեն։ Այդտենց չարեցին Գագիկ Ծառուկյանի հետ։ Գագիկ Ծառուկյանը 2018 թվականի Նիկոլ Փաշինյանի հետ մայիս ամսին կազմել է կոալիցիոն կառավարություն, Նիկոլ Փաշինյանին ընտրել է վարչապետ, հետո գնացել են ընտրությունների, միասին մասնակցել են ընտրությունների։ 2018-ին անցել է պարլամենտ։ Ոչ մեկը Գագիկ Ծառուկյանի մասին չեր խոսում, ոչ մեկ չեր ասում, ախ այդ մարդը օլիգարխ է, համանդրությունը թուրք չի տալի, որպեսզի գործարանները նորից դառնան պատգամավոր, բայց ինքը նորից դառավ պատգամավոր։ Աջակցություն ցուցաբերեց Նիկոլ Փաշինյանին։ Ամեն ինչ շատ նորմալ էր, ամեն ինչ շատ լավ էր։ Անցավ ընդամենը մի տարի, Գագիկ Ծառուկյանը ասաց, որ Նիկոլ Փաշինյանը լավ չի ղեկավարում մեր երկիրը եւ պետք է հրաժարական տա։ Մեկ է պարզվեց այ մարդ, այդ Գագիկ Ծառուկյանը մե հանցագործ։ Գնաց, հիշում եք, չէ՞, այդ ազգային անվտանգության ծառայության տեսանյութերը, որ գնացին դրա տնից, չգիտեմ, այդ իրա նախ այդ Սեթրակ Արուշանյանին ձերբակալեցին Հյուսիս հարավ ծրագրի մեջ, հսկայական միլիոնավոր, միլիարդավոր դրամների յուրացումներ, քրեական գործ ծառուցել, ձերբակալել, հետո գնացին իրան ընտրակեղծիկների հետ կապված քրեական գործ հարուցվեց, ազգային անվտանգության ծառայությունը գնաց դրա տունը Բենթլիների, բան վիդեոները հիշում եք, ԱԱՑ-ն հիմա դարել է մի հատ բան, չէ՞, կինոստուդիա, այտենց վիդեոներ են անընդհատ, կինոներ են նկարում, անհետևանք, իրավական հետևանքներ չունեցող գեղարվեստական վավերագրական ֆիլմեր։ Գագիկ Ծառուկյանի սեյֆերը բացեցին, ղազագրեր հանեցին ընդեղ, ցուցակներ, պաշկեքով փողեր, տունը վազերեց, ճոխությունը բանը նկարին ցույց տվին, գնացին գլխավոր դատախազը, գնաց ազգային ժողով, միջնորդություն ներկայացրեց, Գագիկ Ծառուկյանին անձեռնմխելիությունից խելությունից զրկեցին, հետո ձերբակալեցին, հետո տարան կալանքի, կալանավորեցին, պատերազմից առաջ Գագիկ Ծառուկյանը բանտում էր, հետո ինչ եղավ, հետո
Բարձմեծ որ ոչ մի քրեական գործ հիմա հանգուցալուծում չի ստացել։ Դատախազը, որ գործով որ գնացել էր միջնորդություններ ներկայացնում, ներկայացնում էր ենթադրյալ հանցանքի փաստեր նրա կողմից կատարված։ Դրանց մասին ոչ մեկը չի խոսում, ավելին Շանգրիլա կազինոյի վրա գրած միայն 123 միլիարդ դրամի տուղուշ տուգանքը դատարանի մի որոշումով դարել է 0 դրամ։ Հիմա ես ուզում եմ ասեմ, Գագիկ Ծառուկյանը որ պահին էր նախկին, որ պահին դարավ նոր, որ պահին նորից դարավ նախկին, հետո նորից հիմա դարել է նոր, որովհետև հիմա չի քննադում, ոչ մի բան չի ասում, զբաղվում է կրոնամշակութային գործունեությամբ։ Այ եթե որ պահին սկսի զբաղվել քաղաքականությամբ, քաղաքական տեսակետ արտահայտի, նորից դրա կորոշվի իր ճակատագիրը, այսինքն եթե ասի, որ մեր կուսակցությունը, տես մի հատ կուսակցությունը, չէ՞, մուլտիգրուպ կոնցերնի մի մասը կազմում։ Հիմա ասում եմ, եթե այդ մեր կոնցերնի կազմակերպությունը քեզ աջակցում է որպես կազմակերպություն, կառավարության մեջ մաս կկազմեն, կասի քննադատվեն, նորից կտանեն, կդատեն։ Այտենց չի ընկալում նախկինի եւ նորի։ Ասենք օրինակ Գագիկ Ջահանգիրյանը, դա նախկինա թե նորա։ Գագիկ Ջահանգիրյանը 95 թվականին եղել է Հայաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի տեղակալ, նախագահ Խաչատուր Բեզիջյանն է, շատ համեստ, համարյա աչքի չընկնող մի հատ գործիչ։ Գագիկ Ջահանգիրյանի անվան հետ ակավված 95 թվականի ազգային ժողովի առաջի գումարման ազգային ժողովի ընտրությունների արդյունքները կեղծելը, սահմանադրական հանրակրվեի արդյունքները կեղծելը, դրանից հետո ինքը նշանակվել է բարձր իրավական ոլորտի պաշտոնների, ամբողջ կոռուպցիայի հետ կապված իրավական անարդարությունները, նրա ամբողջ կյանքում երևի մի դրական էլեմենտ գոյություն չունի, մինչև իր Պողոս Պետրոս Ղազարյանին տված վերջին հարցազրույցը, վերջին խայտառակությունը։ Հիմա Գագիկ Ջահանգիրյանը նորա, նոր իշխանության ներկայացուցիչ, այ ինքը հներից, չի ինքը կաշառակերներից, չի այն մոնումենտի այդ Նիկոլ Փաշինյանի ասած շքեղ առանձնատները, որոնք կառուցվել են կոռուպցիայի բանի արդյունքում, դրանցից մեկն էլ Գագիկ Ջահանգիրյանինն է, չի։ Այ ուզում եք հիմա Գագիկ Ջահանգիրյանը միած սխալ թույլ տա, հանկարծ որոշի Նիկոլ Փաշինյանին քննադատի, տեսեք ոնց է դառնալու նախկին, այդ իրանց ընդունած օրենքով էլ, ապօրինի գույքի բռնագանձման օրենքով էլ, դրա տունը ձեռից կառնեն մի օրում, այդեն շնանում մյուսների հետ։ Ասենք օրինակ ուզում եմ իմանամ, Գուրգեն Արսենյան, որը հիմա Նիկոլ Փաշինյանի կուսակցության առանց այդ խմբակցության առանցքային պատգամավորներից է, սաղորը հմեկով ելույթներ անելնում, այսինքն բարեր ասում առանց նախադասության որևէ իմաստ արտահայտող բարերի շարք, հիմա այդ Գուրգեն Արսենյանը մամուլն որ կարդակ Հայաստանում երևի թե այս ընտրակաշարք բաժանելու նոու-հաուի հեղինակը, որ կարելի ասենք ընտրություններից առաջ փող բաժանել եւ ձայն ստանալ, դա պատկանում է Գուրգեն Արսենյանին Մասիս քաղաքի մեծամասնական ընտրատարածքով առաջին անգամ իր ազգային ժողովի պատգամավորը ընտրվելու ժամանակ։ Դրանից հետո ինքը հայտնվել ազգային ժողովում, Ռոբերտ Քոչյանի պաշտոնավարման շրջանում հիմնել է միավորված աշխատանքային կուսակցությունը, ՄԱԿ-ը, որը հանրապետական կուսակցության, օրինաց երկիր կուսակցության հետ միասին կազմել է կոալիցիա, կառավարությունը ունեցել է պաշտոններ, դրանից հետո մասնակցել է ազգային ժողովի ընտրություններին որպես կուսակցություն, ելի նույն իմաստով, այսինքն ես հիշում եմ Վայոց Զորի ընտրությունների արդյունքները եմ նայում մի տարի, այդ ՄԱԿ կուսակցության դիմաց ես գյուղերի գրած է 0 ձայն, 1 ձայն, 1 ձայն, 146 ձայն, 0, 1, 2, 1, 240, 0, 1, 0, 6, 1, 98, այսինքն էդի պարզ է, չէ, որ դեպքում ալնում, որ գյուղում, որ փող ես բաժանել, այդ գյուղում մի քիչ ձայն ունես, հնարավոր չէ, էլի նույն կուսակցությունը, նույն մարզի երկու հարևան գյուղերում, մեկում ունենա 0 ձայն, մեկում ունենա 240 ձայն, ասենք ընտրողների կեսից ավելին մի գյուղում այդ կուսակցությանն է ձայն տալի, կողքի գյուղում 0 ձայն, դες բան չի լինում, որպես կանոն պիտի քվեները հավասարաչափ բաշխվի։ Դա որ դեպքում ալնում, եւ որ փող են բաժանում։ Հիմա սա այս մարդը եկել է դարել է Նիկոլ Փաշինյանի կուսակցության, խմբակցության առանցքային գործիչներից մեկը։ Ես ուզում եմ հասկանամ, հիմա սա հինա թե ինչի։ Ասենք Խաչատուր Սուքյասյանը, որը գործարար եւ պատգամավոր է, սա օլիգարխ, չի՞։ Այդ որ մենք բոլորս ասում ենք նախկին ունեցվածքը, հասարակությունը թալանել են, չգիտեմ, միջոցները յուրացել են, տարիս ամբողջ սովետի շրջանի հարստությունը իրար մեջ բա, այդ Խաչատուր Սուքյասյանը չի արել այդ ամենը։
Ես վերջերս մամուլում գրեցի, որ հիմիկվա հանրապետության գործող նախագահ Վահագն Խաչատուրյանը իր քաղաքապետ եղած ժամանակ 5600 դոլարով Արամի 3 հասցեում գտնվող շենքը, որտեղ հիմա այդ Adidas-ի խանութն է, ցիլ ինշուրանսն է եւ այլն, Հայկոնոմ բանկի մասն է, իր բիզնեսները ընդեղ են տեղակայված քաղաքի կենտրոնում։ 5600 դոլարով ծախելա Սուկյասյանների ընտանիքին։ Հիմա ասեն Խաչատուր Սուկյասյանը, եթե Ստեֆան Օռիչից մի հատ կոստյում ունենա, այդ կոստյումը պետք է արժանա 12000 դոլար։ Այսինքն դրա կես իր կոստյումի կես գնով ինքը Երևանի կենտրոնում Վահագն Խաչատուրյանից առել է այդ շենքը։ Հիմա ուզում եմ ասեմ, դա կոռուպցիա է, թե կոռուպցիա չի, դա նախկինի այդ արատավոր երևույթների հետ կապ ունի, թե կապ չունի։ Խաչատուր Սուկյանը, մարդիկ, ովքեր իմ տարիք են կամ ավելի բարձր, պիտի հիշեն, չէ՞, մեր երկրում սեփականաշնորհման մասնավորեցման գործընթացը ո՞նց է իրականացվել։ Վաուչերներով 20000 դրամանոց վաուչերների շուկայական գինը չի հասել մինչև 1300 դոլար։ Մենք բոլորս մեր վաուչերները 1300 դրամով ծախում էինք։ Խաչատուր Սուկյանը եւ իր անունով մի քանի հոգի ընդամենը այդ վաուչերները առել են ամբողջ գույքը սեփականաշնորհել են։ Հայաստանում սեփականաշնորհմանը պաշտոնական թվերով մասնակցել է բնակության ընդամենը 7%-ը։ Հիմա Խաչատուր Սուկյասյանը, որը այդ ճանապարով, ասենք Երևանում մի սենյականոց բնակարանի գնով Սիլաչի կեսին տիրացել է, նախկին իշխանությունների օրոք մեծամասնական ընտրահամակարգով ընտրվել է ազգային ժողովի պատգամավոր, նախկին իշխանությունների օրոք ձերքաբերել նոր գործարաններ, այդ բիզնեսները զարգացրել է, ինքը նախկինի ներկայացուցիչ է, թե նախկինի ներկայացուցիչ չի։ Հիմա ասենք օրինակ ես Սերժ Սարգսյանի պաշտոնավարման շրջանում եղել եմ մարսպետ։ Այսինքն ըստ Նիկոլական զանգվածի ես նախկին հանցավոր կոռումպացված ռեժիմի ներկայացուցիչ եմ։ Ինչ Սերժ Սարգսյանը, ես դեկանի պաշտոնն եմ զբաղեցնում տնտեսագիտական համալսարանում։ Կանչել է, նշանակել է Վայոց Զորի մարսպետ, հետո նշանակել է դեսպան։ Հիմա ես եղել եմ նախկին, իզնից առաջ Վայոց Զորի մարսպետ աշխատած Սերգեյ Բագրատյանը, որ հիմա Նիկոլ Փաշինյանի կուսակցության պատգամավորը նախկին, չի՞։ Ի տարբերություն ինձ, ինքը իր պաշտոնավարման շրջանում Վայոց Զորում կառուցել է 2 հատ ԳԵՍ, երկուսն էլ հիմա ցանցին միացրած, ինքը ազգային ժողովում խոստով անել է, մի անգամ փոքր հեկերի մասին օրենք էր քննարկում, ասում ես որպես ԳԵՍ կառուցած մարդ ես բաներած։ Ես որ եկա մարզպետ, տեսա որ մարզում այդ հրատապ խնդիրների լուսման համար հատկացված միջոցները, որոնք առանց մրցույթի էին տրվում շինարարության, վերապահված էր Սերգո Գրուպ ՓԲ-ին, որի 100%-ի բաժնետերը ինքն էր։ Հիմա ես ուզում եմ իմանալ, ես մարդը նախկին իշխանությունների ներկայացուցիչ, ի՞նչ, որտեղ ինքը որ խոսում է, քննադատում է նախկիններին։ Այսինքն ինձ քննադատում է, ինքը դառնում է ոչ նախկին, կամ Տաուշի մարսպետ Արմեն Ղուլարյանը։ Արմեն Ղուլարյանը հայ ժողովրդի պատմության մեջ ամենաերկար աշխատած մարսպետն է։ Ռոբերտ Քոչյանի պաշտոնավարման շրջանում ընտրվել է Իջևանի քաղաքապետ, դրանից հետո Ռոբերտ Քոչյանը իրան նշանակել է Տաուշի մարսպետ, պաշտոնավարել է Տաուշի մարսպետի պաշտոնում ամբողջ Սերժ Սարգսյանի պաշտոնավարման շրջանում, եղել է հանրապետական կուսակցության մարզային խորհրդի անդամ, նախագահ, հանրապետական կուսակցության խորհրդի անդամ, բոլոր ընտրություններում ՀՀԿ շտաբի պետ, Սերժ Սարգսյանի շտաբի պետ, հիմա նշանակվել է Նիկոլ Փաշինյանի կողմից, նշանակվել է քաղաքաշինական կոմիտեի նախագահ։ Չեկան հիմա ես նայում ենք նկարները, եթե ումա սրանց բարևատալի ծափատալի կողները, բայց հիմա ասում եմ հասկանամ, ես Ղուլարյանը, որի ամբողջ գործունեությունը, ամբողջ կյանքի գործունեությունը առնչվում է այն երևույթների հետ, որոնց մարդիկ քննադատում են որպես նախկին, այսինքն ընտրություններ կեղծել, կոռուպցիա, հովանավորչություն եւ այլն, միջոցների անարդյուն, այդ սաղ կապված է Ղուլարյան Արմենի անվան հետ։ Հիմա ասում եմ իմանամ, այդ ո՞նց է դա, որ Ղուլարյան Արմենը նախկին չի։ Կամ ասենք բանը, Վահագն Խաչատուրյանը, կամ մի հատ բանկը է, սրանց պատգամավոր կա Գուրգեն, թե Գագիկ Մելիքյանը, ինչ է, սրանց անունները գրել է մոտս, Գագիկ Մելքոնյան։ Ուրեմն Գագիկ Մելքոնյանը Ռոբերտ Քոչյանի պաշտոնավարման շրջանում եղել է պաշտպանության նախարարության թիկունքի վարչության պետ, այնուհետև պաշտպանության նախարարի տեղակալ։ Բոլոր այն կոռուպցիոն երևույթները, որոնք կապված են բանակի, բանակում զինվորի սննդի մատակարարումների, զինվորի սննդի պակասի, հագուստի պակասի եւ այլնի հետ, այս ամեն ինչի պատասխանատու եղել է Գագիկ Մելքոնյանը։ Այդ է, չէ՞, տենց է, չէ՞ դրա անունը, Մելքոնյան, հա։ Հիմա այդ Գագիկ Մելքոնյանը
որը տարական գրագիտության խնդիրներ ունի, ասենք մի անգամ ազգային ժողովի մի հատ տեքստ էր կարդում, հայերեն տեքստը, գրավոր տեքստը չի կարողանում կարդա։ Նա հիմա Նիկոլ Փաշինյանի խմբակցության պատգամավորը կամ Վիգեն Խաչատրյան, ասենք Վիգեն Խաչատրյանը սա եղել է, ասենք գիտեք ինչքան նախկինի որ սերունդն է, էլի կոմերիտական կուսակցական գործի չա էլ է, խորհրդային իշխանության ժամանակ եղել է կոմերտմիության քարտուղար, հետո եղել է ռայկոմի քարտուղար, ժամանակին եղել է Կարեն Դեմիրճյանի կողմից հովանավորվող այն հիմնական սովետական շրջանի երիտասարդ գործիչներից մեկը, հետո դավաճանել է կոմունիստական իր գաղափարախոսության ընկերներ, նույն Կարեն Դեմիրճյանին, գնացել դարը ՀՀՇ-ական, հետո դարը լոռու մարսպետ, հետո փոխել տարբեր կուսակցություններ, դաշինքա կազմել որպես կուսակցություն, հանրապետական կուսակցության հետ եղել է կոալիցիայի անդամ, ու եկել է դարել է հիմա նոր, հա, հիմա ես ուզում եմ հասկանամ, Վիգեն Խաչատրյանը նոր է, ու մարդկա որ նախկին է, հուշում են մարդիկ շատ ճիշտ, հիմա Անդրանիկ Քոչյանը, ես որ կառավարությունում աշխատում էի 99 թվականին, Անդրանիկ Քոչարյանը բան էր, մի հատ մեր հարկում մի հատ սենյակ ուներ, ձելյակ էր, ասենք ոչ գործեր անում, ոչ բան, առավոտից իր կունդեն նստած են ծիրա ընդունարանը, մեր նախարարի, տարածքային կառավարման նախարարի ընդունարանում, նույն հարկա բաժնում էր, աշկիս առաջ ա եղել, մի մարդ չէր մտնում դրա, ա գալիս էր, ասես մի դափուն թերթ էին բերում, գցում էին դեմ, նա զբաղվում էր թերթերով, իրիկ ունելում էր, ձելյակ էր, Վազգեն Սարգսյանի օգնական էր կոչում, վարչապետի օգնական էր դրա պաշտոնը, մինչև այդ պաշտոններ ազբաղացրել, պաշտպանության նախարարությունը բանում, իր անունը կապված այդ Գյումրիում երկրաշարժից հետո օգնության յուրացումների եւ այլնի հետ։ Հիմա Անդրանիկ Քոչարյանը, դրան տենողը, դրան լսողը մտածում է, որ էսի ժամանակակից Հայաստանի, այտենց հետ հեղափոխական իշխանափոխության Հայաստանի գործի, չա։ Կամ ուզում եմ մանամ, ասենք են մատ ախալ գալակտի պատգամավոր կա, Շիրակ Թորոսյան, էդի ջահել տղայր եկել էր, ընդունվել էր պետական համալսարան, ընդունվել ասպիրանտուրա պաշտպանել այդ նախկին ժամանակաշրջանում, այդ հզոր հայրենիք կուսակցություն կար, որի հիմնական անդամները ջավախքից էին, Անդրանի Շիրակ Թորոսյանն էլ այդ կուսակցության փոխնախագահներ, կուսակցության նախագահն է Երևանի քաղաքապետի տեղակալն էր, հիմա սա եկավ հանրապետական կուսակցության հետ դաշին կազմեցին, մտավ հանրապետականով դարավ պատգամավոր, հանրապետականին դավաճանեց, հետո էլ գնաց մտավ Նիկոլի կուսակցություն, հայրենիքը դավաճանեց, այսինքն սկզբից դավաճանեց իր կուսակցությունը, իր թիմա գաղափարներին, հետո էլ դավաճանեց հայրենիքին, իհիշքա, եթե չեմ սխալվում, այտենց հարցերում ես որպես կանոն չեմ սխալվում, իրանց ընտանիքին էլ պատկանում է մի հատ տուրիստական ընկերություն, որը առավելապես զբաղվում է սոցիալական փաթեթով, ուսուցիչների և քաղցարայողների և այլնի տուրիզմի կազմակերպումով, սոցապ փաթեթի, սոցիալական ապահովության փաթեթի շրջանակներում, այսինքն եթե մի ուսուցիչ, մարզպետան մի աշխատող պետք է 3-4 օրով գնա աղվերան և այլն, այդ գործը կազմակերպում է իր ընտանիքին պատկանող տուրիստական կազմակերպության միջոցով, հիմա իմացաք այդ մարդն չի հանրապետականից գնացել դառը Նիկոլական, հիմա ասում եմ մանամ Շիրակ Թորոսյանը, հինա թե նորա, Շիրակ Թորոսյանի հետ մենք ժամանակին, որ Արտակ Զաքարյանը կազմակերպել էր, գնացել էինք Արցախի ազատագրված տարածքներ Արցախի հովիտ, խմել էր, ասես նստել էր ավտոյի դեմ, ասում էր ես Չինգիզ խանն եմ, ասես ազատագրել ենք, բան չենք ազատագրել, նվա, հիմա ասում եմ իմանամ, այդ հենց հիմա կարաս դու Շիրակ Թորոսյանը գնա այդ նույն տարածքները ու այդ նույն զգացողությունները ապրի, բայց եթե չի կարա ապրի, ո՞նց է մնացել Նիկոլի կուսակցության շարքերում, չի հասկանում, որ այդ ում պատճառով այդ ամեն ինչ եղել, դե սոս փաթեթի մի քանի կոպեկները շատ ձեռնատու են իրան, էլում ասեմ, ասենք ես սրանց իշխանության ժամանակակից գործիչներին առանձին եմ անդրադառնալու, դրա համար հիմա չեմ ուզում, բայց ասենք օրինակ որպես երևույթների, սրանք ինչ են արա, ասենք հիմիկվա մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը, դա եղել է ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանի օգնականը, հիմա ես ուզում եմ մանամ ես աղջիկը երբ է դառը տենց հինել, ինքը Հովիկ Աբրահամյանի օգնականն է չէ եղել, իսկ ասենք այդ նախկին
Արատավոր երևույթները կրող մարդկանց կյանքում դուք ինչ-որ փոփոխություններ զգում եք, ինչ-որ բան փոխվել է դրանց կյանքում։ Նախկինի ամենավատերը հիմիկվա իշխանության մեջ են։ Դրա համար սիրելի հայրենակիցներ, եթե ուզում եք ազատվեք նախկիններից, այսինքն նախկին վատագույն գործիչներից, նախկին բարքերից, ուրեմն պետք է ազատվել Նիկոլ Փաշինյանից, որովհետև նախկինի ամենավատ գործիչները և նախկինի ամենավատ բարքերը հիմա գտնվում են Նիկոլ Փաշինյանի իշխանության ներսում, ամենավատերը։ Իսկ նախկին իշխանության մեջ եթե եղել են մարդիկ, վայելում են նրա հովանավորչությունը։ Աղմկահարույց գործեր, աղմկահարույց բացահայտումների մասին խոսում են ու մոռանում։ Ասենք օրինակ հիշում եք, չէ՞, Երևանի նախկին քաղաքապետ Գագիկ Բեգլարյանը ինչքան մանկապարտեզներ էր սեփականի շնորհիվ, միջոցներ, հետո։ Հետո։ Մեկը լսել եք դրա մասին։ Գագիկ Բեգլարյանի մտերիմ ընկեր, Երևանի կենտրոնի թաղապետ, ամենայն հավանականությամբ այդ մանկապարտեզների սեփականաշնորհման գործին շատ մեծ դերակատարում ունեցող մարդը Ռուբեն Սանդոյանն է, որը Սերժ Սարգսյանի կողմից նշանակվել էր Վրաստանում Հայաստանի դեսպան, մինչև հիմա էլ պաշտոնավարում է։ Ասենք եթե դեսպանների օրենքով սահմանված պաշտոնավարման ժամկետը 3-ից 4 տարի է, նա իմ հետ հավասար է կարծեմ նշանակվել կամ մի քանի ամիս հետո։ Ասենք եթե նշանակվել եմ դեսպան 2014-ին, նա նշանակվել է ասենք 2015-ին, 7 տարի է արդեն, պաշտոնավարման ժամկետն էլ է ավարտել, հետ չեն կանչում։ Հիմա այդ մարդը նախկին է, թե նախկին չի։ Որ պահին, որ մի թեթև բան կթա խոսքի մեջ մի հատ անզգուշ հայտարարություն արես, միանգամից կլինի նախկին։ Քանի գովում ես, ըլում ես նոր։ Հիմա ասենք օրինակ ես ակնհայտ քննադատող դիրքերից եմ, չէ՞, հանդես գալի։ Ուզում եք մի օր տրամադրություններս փոխեմ, ասեմ, չէ, ես սխալվել եմ, վայ Նիկոլ Փաշինյան, այմար սա մեր փրկիչն է, Աստվածասրան ուղարկե, սա ինչ անում է ճիշտ անում, ուղղակի նախկինները թույլ չեն տալի, որ եթե հիմարությունները դուրս տամ, պատրաստի մինիստր եմ ես, պատրաստի, ինչ գործ ուզեմ, այդ գործը կտան։ Այսինքն եթե սրան որևէ մեկը գովաբանում է, ընդունում է, դառնում է նոր, ընդունելի, որ պահին քննադատը հիմնադատ հիշեք, էլ ասենք օրինակ երբ որ Արթուր Վանեցյանը ազգային անվտանգության ծառայության տնօրեն էր, Նիկոլ Փաշինյանի իշխանությունում Իրանից հետո երկրորդ ամենազդեցիկ մարդ ինքն էր, ակնհայտ էր էլի դա, եւ իր այդ գործողություններով, գործերով եւ այլնով բոլոր պրոնիկոլականները գովաբանում, փառաբանում էին, այս գրառումներ էի կարդում, ասում եմ, վայ մեռնեմ ես ձերեն սև դիմակներին, վայ ապրի Վանեցյան, այս ինչ եք անում, այս ինչ։ Հիմա բոլոր նիկոլականները Նիկոլի հետ միասին հարցակվել են Վանեցյանի վրա։ Ես ուզում եմ անամ, էլ այն մարդը երբ դարավ հնից նոր, որովհետև հին իշխանության օրոք նշանակվել է ԱԱՑ-ի բարձր պաշտոններում, դարավ նոր, հետո նորից դարավ հին, դες ոնց ալն, դες բան ոչ կարող լինի։ Իսկն ում, երբ ինչ ուզում ասում են, հա։ Այնպես որ սիրելի հայրենակիցներ, այդ տխմար մտածողությունը, որ նախկինները կգան, նախկինները եկել են, նախկինները ավելի շուտ չեն էլ գնացել, նրանք այնուն որ համարում եք նախկին, այն ամենավատ երևույթներն ու դրանց կրողները, անհատները, այս իշխանության ամենավառ, ամենակարկառուն և ամենաազդեցիկ գործիչներն են։ Ասենք հիմա օրինակ ազգային ժողովի հետ 71 խմբակցության 71 հոգու մեջ, ասենք Խաչատուր Սուքիասյանին կարաս համեմատես այս երրորդ սորտի հետ, դրանց պատգամավորներից մեկի հետ, և իր փողով, և իր ազդեցությամբ, և իր ներսի ազդեհարձակումով մարդը նախագահ է նշանակել։ Ասենք իր աշխատողներից մեկին, Հայկոնում բանկի խորհրդի անդամին, բերը նշանակել է բարձր տեխնոլոգիական խոսքը Վահագն Խաչատուրյանի մասին է, բերը նշանակել է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար, հետո էլ նշանակել է հանրապետության նախագահ, այդ կարող է ես եմ արել կամ Նիկոլն արել, դա արել է Խաչատուր Սուքիասյանը։ Հիմա դրան համեմատես մյուսների, ինքն էլ օլիգարխ,
դոլարով միլիոնատեր, զբաղվում է ձեռնարկատիրական գործունեությամբ, ինչ իրավունքը սահմանադրությունը չի տալի։ Հիմա սա նորն է, այս երևույթը պիտի մնա, բայց ուզում եմ հասկանամ, եթե 18 թվին մարդիկ այս նույն մարդկանց դեմ էին, այս նույն մարդկանց դեմ էին պայքարում, այս նույն երևույթներին դեմ էին եւ դրանց դեմ էին պայքարում, հիմա ո՞նց է դրանց գովում, դրանց պաշտպանում կամ դրանց համդուրժում, այդ մեկ ես չեմ հասկանում։ Բայց մի բան հասկանում եմ, որ նախկիններից բոլոր արատավոր երևույթներից ձերծ մնալու, դրանց դեմն առնելու համար պետք է գլխավոր նախկինին, այսինքն Նիկոլ Փաշինյանին վռնդել իշխան։ Իմիջիայլոց ինքը այդ նախկինների ամենակարկառուն որդիշն է, որովհետև ովքեր նրան ճանաչում են, շատ լավ գիտեն, որ ինքը եղել է նախկին օլիգարխի բարձրաստիճան պաշտոնյաների գրչակը, փող առը դրանց համար հոդվածներ գրելու կամ դրանց դեմ հոդվածներ չգրելու համար, այսինքն այդ մասին ես չեմ հիմա էլի խոսում, այսինքն ինքն էլ է այդ համակարգի մասը կազմ է, ուղղակի այդ դերն է ունեցել։ Միքայել Մինասյանը շատ հստակ ասաց, չի ասաց ես իր հետ պայմանավորվածություն, ու ինքն էլ չերկեց այդ փաստը, ասաց ես իր հետ պայմանավորվածություն եմ ունեցել, ասել եմ ինչքան շատ թերթ տպես, ու շատ թերթ տպել ինչի համար լավ, որ գովազ գրավի ուրիշների հետ, որ խոսա, ասիմ թերթը այսքան տպականակ ունի, ասում եմ դու քո թերթը այս տպականակով տպում ես, ծախում ես, ինչ ծախվում է դրա փողը քոնն է, ինչ չի ծախվում դրա փողը ես եմ տալի, այսինքն ապահովել է Նիկոլ Փաշինյանի հայկական ժամանակ օրաթերթի 100%-անոց իրացվելիությունը։ Հիմա Միքայել Մինասյանն էլ կարծեմ ճանաչում է ով է էլի, բայց եթե ինքը դրա հետ գործակցել է, փող գործակցության է գնացել, դրանից փող է վերցրել, նշանակում է նրա իշխանական համակարգի մասն է կազմ, ինքն էլ էտ է կարացել, էտ արել, ասենք Ղուլարյան Արմենը ձեռը ճարայել է, ուրիշ բանից է փող աշխատել, սա էլ սրանից է փող աշխատել, հիմա էլ իրար քթել են այդ իշխանության ներսում ու պայքարում են, որպեսզի նախկինները չգան, այսինքն մի քանի մարդ ու էլ միամիտ հիմարների համոզել են, ասում են, որ հիմիկվա հանրահավաքներին մի մասնակցեք, Նիկոլ Փաշինյանի իշխանությունների դեմ գործողություններին մի մասնակցեք, որ նախկինները չգան, գիտեք ով ասում, նախկինները, ամենավատ, ամենակոռումպացված, ամենահանցավոր անցյալ ունեցող նախկինները, իսկ մեզ պետք է այդ երևույթների, մեր երկիրը կործանած, մեր երկրի զարգացմանը խոչընդոտ հանդիսացած բոլոր գործիչների եւ երևույթների իսկապես հեռացնել մեր հանրային կյանքից եւ փորձել նախ փրկել մեր պետականությունը եւ հետո կառուցել նոր արժեքային համակարգի վրա հիմնված պետություն։ Եվ ես վստահ եմ, որ դա մենք միասին, միասնական ուժերով կանենք։ Շնորհակալություն, ներողություն եմ խնդրում ոչ աշխատանքային օրը երեկոյան ձեզ ծանրաբեռնելու համար, առավելևս ոչ այդքան հաճելի թեմայով։ Շնորհակալություն, ստեսություն ձեզ։